Շնորհակալություն, ես ուղղակի ցանկանում եմ շնորհակալություն հայտնել Շահագրգիռ քննարկման համար, շնորհակալություն հայտնել նաև գնահատանքի խոսքեր ասելու համար. Դասեցինք քննադատություն, որ ունենք վստահել մեր թեկնածության ներկայացումը, անկեղծ ասած այդ վստահությունը արժեքանակարգ օրենքում է գրված ուղղակիորեն և մենք որևէ այլ ընտրանք չունենք այս տեսանկյունից. Դեկտեմբերի 10-ի դեկտեմբերին ներկայանալու հետ կապված նորից քննադատություն հնչեց, ընդ որում քաղաքական ենթատեքստով ես ուղղակի ասեմ, որ դեկտեմբերի 10-ի մեջ ներկայանալը, դեկտեմբերին չներկայանալը պայմանավորված է եղել զուտ այն պահով, ինչպիսի հանրահայտ է գիտեք այդ պահերով, մենք հոգեբանորեն, ես անձամբ հոգեբանորեն ուղղակիորեն պատրաստ չենք, որովհետև մենք դեռևս չենք սկացել մեր զոհերի հիշատակը, և եթե նույնիսկ մենք ստիպած լինեինք ներկայանալ ազգային ժողով, ես նախապես ասել էի, որ ես առանձնապես երկար ելույթ չեմ ունենա, որովհետև հոգեբանորեն ուղղակիորեն պատրաստ չենք, իսկ ակնկալիքները քաղաքական ակնկալիքներ նման երբեք չենք ունեցել, ցանկություն էլ չունենք ունենալու նման ակնկալիքներ, որովհետև մեր աշխատանքը շատ հեռու է նման փոփոխություններից և հետևանքները մեր նկատմամբ դժվար է պատկերացնել, որ կարող ենք իրարելի լինել։ Դատական իշխանությունը հարգելի պատգամավորներ չի գտնվում ողբերգական վիճակում։ Մենք իհարկե մենք ինքներս պետք է գործունք քայլեր ձեռնարկենք մեր հեղինակությունը բարձր պահելու համար, մեր վարքագծի կանոններում է դա գրված է մեր երթման տեքստում, որը մենք մեր ժողովրդի առջև տալիս ենք, մենք պետք է իրավունքի գերակայությունն ապահովենք բարձր պահելով դատական իշխանության հեղինակությունը։ Բնականաբար այս ամենը կար և իմ ասած միգուցե քննադատական, բայց խնդրանքը խնդրում եմ չընկալեք որպես պաշտոնյային վերաբերող խնդրանք, որովհետև պաշտոնյա դատավորը, բնականաբար այդ պաշտոնը կրող անձիկ պետք է հանդես գան և իրանք հոգ տանեն նրա մասին, որ հանրությունը բավարար չափով իրազեկված լինի իրենց գործունեության վերաբերյալին։ Խնդրանքը վերաբերում էր բացառապես անձի իրավունքին։ Դատավորը, դատարանը, անկախ դատավորը սահմանության 63 հոդվածով ամրագրված անձի իրավունքն է։ Եվ դժվար է պատկերացնել, որ անձի քաղաքական իրավունքները, որոնց կրողն եք դուք, կարող են գալ և անձի մյուս իրավունքին վնասել, հա։ Եվ ես հարգարժան զանգվածային լրատվական միջոցներին նոր նույնպես այս խնդրանքը ուղղեցի և խնդրեցի, որ չօգտագործել այդ բառը ուղղակիորեն, որովհետև այն դասակարգվել էր։ Հատուկ ցանկանում եմ ընդգծել և շնորհակալություն հայտնել, որ իմ խնդրանքից հետո ձեր ելույթներում դուք որևէ մեկը չօգտագործեցիք այդ բառը և հնարավորինս խուսափեցիք դա անելուց, ես կարծում եմ ձեր վերաբերմունքը արդեն դատական իշխանության նկատմամբ դուք այսօր ձեր ելույթներում ցույց տվեցիք և մենք նոր ևս մեկ քայլ առաջ կատարեցինք։ Իրականում դատական իշխանության վիճակը այդքան վատը չէ, ես հատուկ էի վիճակագրական տվյալներ բերել և իմ խոսքում հատուկ ընդգծեցի, թե ինչպիսի ցուցանիշներ ունենք, ես չբողոքարկվող տոկոսը դատական ակտերի հատուկ հրապարակեցի։ Ինչ է դա նշանակում, դա նշանակում է, որ քաղաքացական գործերով 96% մեր քաղաքացիները, դատարանից առաջացած օգտվողները համաձայն են այդ ակտի հետ, չեն վիճարկում, իսկ լայն շրջանակի ընկալման տեսանկյունից և ազդեցության տեսանկյունից բնականաբար ձեր խոսքը շատ ծանրակշիռ հիմքեր ունի և այդ ազդեցությունը ունի։ Ես նորմալ եմ համարում ցանկացած քննադատություն և հավատացնում եմ ձեզ, ես ինքս անընդհատ տարբեր դասընթացների մասնակցում եմ, ամենազարգացած երկրներում նույնիսկ կան այդ քննադատությունները, դատական իշխանությունները, իշխանությունների մյուս թևերի հետ անընդհատ քննադատությունների մեջ են, անընդհատ ինչ-որ հարցեր են կարգավորում, ընդունելի են նույնիսկ լոբինգները պարլամենտում դատաների բյուջեի հաստատման փուլերում և այլն և այլն, օրինակ Նյու Յորքում դատական իշխանության բյուջետային բաժինը գտնվում է հենց անմիջապես սենատի կողքին, հա, որպեսզի կարողանա ավելի էֆեկտիվ դատական բյուջեն կարողանա ապահովել։ Գործադիրը բողոքել է, կբողոքի, նախկինում էլ էին բողոքում, ամեն ինչ կարա լինի, 100%-անոց իդեալական արդյունք մենք չենք ունենալու։ Մենք հասկանում ենք, մենք գիտենք և ես ուզում եմ, որ դուք նույնպես ընդունեք այն փաստը, որ հանրային ծառայություններում կան ու կլինեն պաշտոնյաներ, որոնց մեկի համար կարող է մարդը լինի, չգիտեմ, բարձագույն արժեք, մյուսի համար մարդը ուղղակի միշտ հարսակարդացվում, հա, բայց և այդ տեսանկյունից պետք է մեր գործիքակազմերը գործեն,
Ha, եւ այդ գործի քակազմերը մենք ունենք, եւ եթե մենք խոսում ենք որևէ դատավորի քաղաքական ուղղվածության եւ այլնի վրա, այդ գործի քակազմերը պետք է աշխատեն ուղարկի, պետք է գործեն եւ հետեւանքներ ունենան։ Մենք ինքներս ենք շահագրգիռ, ես ինքս իմ հանրային խոսքում հնչեցրել եմ այն քննադատական խոսքը, որ ինչու կան այսպիսի դատավորներ։ Եվ շատ շատ կարևոր է, երբ ես խնդրեմ մեր ազգային ժողովին հաշվի առնել այն բանը, որ թե ինչպիսի լիազորություններ եւ հնարավորություններ ունեն դատավորները։ Քննադատության թիրախը իրականում, եթե կան այդպիսի դատավորներ, դրա համար կան հատուկ լիազորություններ ունեցող մարմիններ։ Եվ ինձ մոտ հարց է առաջանում, ինչու է տեղեկությունը չի հասնում կարգապահական հանձնաժողովներին, որպեսզի վարկագիծը համապատասխան քննարկվի։ Այսինքն մենք ունենք գործիքակազմ, մենք ունենք ներդրված թե կոռուպցիոն կանխարգելիչ գործիքներ եւ այլն, եւ շատ ավելի արդարացված կլինի, որ այդ գործիքները գործեն եւ արդյունքի հասնենք, որովհետեւ ես հասկանում եմ եւ շատ ուրախ եմ, որ մենք բաց թափանցիկ քննարկում ենք ունենում։ Եվ ես որպես դատական իշխանության ներկայացիչ, որպես դատավոր, որպես այն սերնդի ներկայացիչ, որը տեսել է նաև տարբեր անցումներ, մենք այսօր բաց քննարկում ենք, բաց քննադատում ենք իրար, եւ այդ թափանցիկությունը, այդ բաց քննադատությունը, բաց խոսքը, հավատացնում եմ ձեզ, դա շատ թանկ արժեք է։ Թանկ արժեք է ժողովրդավարության իմաստով, թանկ արժեք է իշխանությունների տարածաշրջան սկզբունքի արժեք առումով, եւ դա պետք է լինի, ու դա է հենց այն հիմնական հենքը, որը ստիպելու է գնալ առաջ։ Եվ դատավորը իրականում այն պաշտոնյան է, որ խնդիրների պատճառները քննող պաշտոնյանը, եւ մեր մեծերը նաեւ մեզ պատվիրակել են հետեւյալ բանաձևը, որ երկրի առողջությունը ուղղակի հարցերի լուծման մեջ չի, դատավորները պետք է քննեն հարցերի պատճառները, եւ գործադիր ֆունկցիաներ ունեցողները պետք է այդ պատճառները վերացնեն, որպեսզի երկրի առողջությանը մենք ընդհանուր առմամբ հասնենք, եւ նման դատավորների քննած պատճառները ձեր համար տեսանելի դարձնել այդ պատճառները, որոնք որ գոյություն ունեն, կարծում եմ դատական իշխանության գործունեության կարևոր ուղղություններից մեկն է, եւ ձեր կողմից բարձրաձայնումը խնդիրների նույնպես մեր երկրի առողջացման կարևոր ուղղություններից մեկն է։ Ամփոփելով խոսքը, շնորհակալություն այս քննարկման համար։ Նախապես մենք գիտենք, որ գալիս էին քաղաքական մարմին, իհարկե դատական իշխանության անկախությանը վերաբերող բոլոր փաստաթղթերում խոսվում է այն մասին, որ քաղաքական մարմինները պետք է որոշումներ կայացնեն օբյեկտիվ հիմքերի հիման վրա, դատավորներ ընտրելիս, եւ չպետք է ընտրության փուլը քաղաքականացվի Վենետիկի հանձնաժողովի բազմաթիվ այլ փափուկ իրավունքի աղբյուր հանդիսացող ակտերում այդ անդրադարձը կա։ Եթե ձեր որոշումը քաղաքական է, մենք բնականաբար շարգանք ունենք դրա նկատմամբ, որովհետեւ մենք ինքներս գիտենք, որ գալիս են քաղաքական մարմին, եւ ընտրությունը, կադրային ընտրությունը դուք կարող եք որոշում կայացնել, որ չէ, Արսեն Մկրտչյանը ավել լավ ամենավերակնիչ դատարանում աշխատի, չգիտեմ, գիտական հենք ունեցող անձը գնա, եւ հակառակը։ Այնպես որ հարգում ենք ձեր ցանկացած որոշում, ձեզ հաջողություն եմ մաղթում, եւ նորից ու նորից շնորհակալություն շահագրգիռ քննարկման համար։